Անուշբերլուեն։ Շնորհակալություն, հարցս ուղղում եմ պարոն վարչապետին։ Պարոն վարչապետ, Արայք Հարությունյանի հրաժարական նպահանջող ուսանողների ցույցերը կրկին շարունակվում են, երեք նույնիսկ եղան բերման ենթարկվածներ, ցուցարարները ցանկանում էին հանդիպել նախարարին, սակայն այդ հանդիպման պահանջը մերժվեց, որն է ըստ ձեզ այդ հարցի հանգուցալուծումը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կպատասխանի ձեր հարցին։ Գիտեք, ես այդ թեմային անդրադարձել եմ ցուցարարների հետ հանդիպման ընթացքում և ասել եմ հետևյալը, որ կրթության ոլորտում որևէ անձ քաղաքականություն չի վարում, քաղաքականությունը վարում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը, և ըստ էության քննարկվող հարցերի շուրջ տվել եմ անհրաժեշտ պարզաբանումներ, և ես կարծում եմ, որ մտքերի ընթացքը և ուղղությունը ճիշտ է, և նաև հիմնավորել եմ, թե ինչու եմ դա ճիշտ համարում, ընդ որում ամենատարբեր առույթներով։ Գիտեք, չի կարող որևէ նախարարի հրաժարական լինել քաղաքական զրո ազդեցություն ունեցող քաղաքական ուժի քմահաճույքի արդյունք։ Ես ուզում եմ սա հստակ մենք արձանագրենք։ Եվ առավելևս մի քաղաքական ուժի, որը երկար տարիներ, շատ կարևոր է, դուք խոսում եք ուսանողների մասին, խոսքը ուսանողների մասին չի, խոսքը մի քաղաքական ուժի մասին է, որը երկար տարիներ Հայաստանի Հանրապետությունում եղել է ապօրինի կոռումպացված իշխանության կարևոր հերնասյուներից մեկը, եթե ոչ ավելին։ Եվ ես կարծում եմ, որ եթե այդ քաղաքական ուժը չառերեսվի այդ իրականության հետ և գնահատական չտա իր իսկ վերնախավի մի հատվածի ձեզ հայտնի ժամանակաշրջանի գործունեությանը, այդ քաղաքական ուժը Հայաստանի Հանրապետությունում ուղղակի չունի ապագա։ Ինչքան էլ դա կարող է ցավալի հնչել, ուղղակի չունի ապագա։ Եվ ես կարծում եմ, որ ես չգիտեմ, ինչ որ, և դա վերաբերվում է ոչ միայն այդ քաղաքական ուժին, այլև այն բոլոր քաղաքական ուժերին, ովքեր այդ քաղաքական ուժի հետ մի մեծ կլոր սեղանի շուրջ նստած էին։ Այսինքն դա բան հեռացող գնացքի բաներն ենք, այն մի հատ երկար չէ, չուկչակ չարակչակ, հեռացող գնացքի անիվների տրոփյունն ենք մենք ընդամենը լսում, բայց կրթությունը մի ոլորտ է, որը շատ նուրբ ոլորտ է, և մենք, և ես դա նախար այդ հանձնարարությունը ունի, մենք պետք է ուշադիր լսենք բոլոր փաստարկները, ուշադիր լսենք բոլոր քննադատությունները, իգիտություն ընդունենք, հղկենք մեր տեսակետները, ընդունենք մեր սխալները այնտեղ, որտեղ սխալվել ենք, բայց երբեք մեզ հետ քմահաճույքներով, ընդհանրապես ասեմ ձեզ, նրանք, ովքեր փորձում են մեզ հետ խոսել քմահաճույքներով և շանտաժներով, անձամբ ես ողջ քաղաքական կյանքում այդպես եմ, իմ ռեակցիան ուղիղ հակառակն է, 180 աստիճանի, և ես ուզում եմ ասել բոլոր նրանց, ովքեր փորձելու են մեզ հետ շանտաժով խոսել, դա լինելու է մենախոսություն։ Շնորհակալ եմ։ Արձագանք Տիկին Բերման։ Պարոն վարչապետ, իսկ չեք կարծում, որ դա նույնպես նախադեպ է փորձում ստեղծվել կառավարությանը և իշխանությանը ժողովրդավարությունի պակասի մեջ մեղադրելու համար նույնպես։ Կառավարությանը և իշխանությանը կարելի է ցանկացած բանի մեջ մեղադրել, այլ բան թե այդ մեղադրանքը ինչ կապ ունի իրականության հետ։ Ինչ կապ ունի իրականության հետ։ Ես կարծում եմ, որ Հայաստանում ժողովրդավարության իշխանության թափանցիկության, կառավարության թափանցիկության առումով մենք ունենք մի վիճակ, որ ոչ միայն Հայաստանի Հանրապետության համար է աննախադեպ, այլև այսօր
շատ ժողովրդավարական երկրների հետ համեմատ է աննախադեպ։ Ես ձեզ մի օրինակ բերեմ միայն։ Օրինակ Հայաստանը համացանցի ազատության առումով աշխարհում 8-րդ երկիրն է եւ 8-րդ տեղ կիսում է Ֆրանսիայի հետ։ Այսինքն սրանով ասված է շատ բան, թե ասված չի։ Այն մյուս բազմաթիվ այլ ոլորտների մասին առիթներ եղել են եւ էլի կլինենք խոսելու։